Իսկ այն արվեստագետները, որ ասում են, պիտի հաշտություն լինի, պիտի հաշտեցում լինի, կասկածելի է դրանց արվեստն էլ, ես չգիտեմ ովքեր են ասել, բայց որևէ մեկը, եթե այս վիճակում ես ասում եմ միասնականություն, բայց ես հաշտություն չեմ ասում, ես ինչպես կարող եմ դավաճանների հետ հաշտվել, ես միասնականությունը ասում եմ հաղթության շուրջ, ես իհարկե հասկանում եմ, որ այդ բառը ընդհանրական է, բայց նաև ես դավաճաններին այդ չեմ տեսնում, ես տեսնում եմ իմ ողջ հայությանը, ես հասկանում եմ, եւ իմ համար շատ տխուր է, որպես հայ մարդու, որ միասնական օրերը դառնում էին միայն դրամահավաքի օրերը, դիմում էին աշխարհին, ոչ, գտեք մի ուրիշ բան, աշխարհի հայությանը դիմելով, որ նա էլ հասկանա, ինքը ես ընդհանրության մեջ շատ կարևոր մասնիկ է, շատ կարևոր դեր ունի անփոխարինելի եւ մասնակից դառնա, դա հզոր երկիր ունենալն է, որ նա էլ հասկանա, որտեղ էլ քայլի, հպարտ լինի, ուժեղ լինի եւ հասկանա, որ հիմա մենք լսում ենք տարբեր քաղաքներից, ինչպես են թշնամու ներկայացուցիչները հոխորտում մեր հայրենակիցների վրա եւ մերոնք իհարկե հզոր են, իհարկե քաջ են, բայց հոգեբանական այդ զախողումների մեջ իսկապես այդ կորստյան շունչը հաղորդվել է նրանց եւ կարողանում են հանդուրժել, ասում կարողանում են, որտեղ իրենց զսպելով են հանդուրժում եւ տեսնում են, որ այո, որևէ կռվան չունեն, որպեսզի հակադարձեն, պաստորեն կապիտուլացիայի ենթարկված երկրի ներկայացուցիչներ են եւ ահա այդ խայտառակությունը իրենք իրենց վրա են կրում։ Ես ուզում եմ շատ արագ այս վիճակից դուր, ինձ ստեղ անձերը չեն այդ արտրում, ովքեր են դրանք, ովքեր են այդ ողորմելիները, ինձ այդ արգիրը երևույթը, որ հաղթականությունը կարողանանք վերագտնել մեր, մենք կարողանանք ցույց, դա միայն մեր արժե համակարգն է, այն հզորներն են, որոնք կան, մենք այսօր էլ ունենք, բայց դրանք էլ զսպվում են, եթե նկատում եք, չեն էլ ուզում արժևորել այս հերոսամարտը, չեն փորձում ցույց տալ, որ գիտեք, սիրելի հայրենակիցներ, մեր այս հզոր բանակը այսքան զորքերի դեմ կռվելով կարողացավ անպարտելի մնալ, մենք քաղաքական պարտությունն ենք նորից բերում, փրկում, ասում ենք բանակը պարտվել է, որտեղ է պարտվել, որտեղ են հողերը, որ հանձնում եք բանակի պահած հողերը, տեղ է պարտվել, կամ այն շուշին, որը ճիշտ չկազմակերպելու արդյունքում հանձնեցի, որտեղ նախապայմաններ էր դրել թշնամու, այսօրվա մեր թշնամու բարեկամը, ես եթե իմ թշնամու բարեկամը պարզավոր իմ թշնամին է, եւ եթե այսօրվա իշխանության համար Ալիևը որպես բարեկամ է ներկայանում, նշանակում է այսօրվա իշխանությունն էլ ինձ համար թշնամի է, եւ իրանք իրենց բերնով էլ դա ասում են, չեն էլ թողնում, որ դրա համար քրքրենք իրենց գործողությունները, պարզ ասում են, Ալիևը մեր բարեկամն է, բարեկիր, եւ Էրդողանի են այնքան են պաշտում, հանդիպումներ են ուզում փնտրել, գտնել, շանտեղ չի դնում, որովհետեւ դրանց հարող մեկը ինչ էր ասում, ավելի լավ է թուրքերի շունը լինեմ, քան թե ռուսի բարեկամ, արախ չեք կարում արժանապատիվ շփվել, խեք շունոլնում, խեք կատուլնում, մողես ու կռիսլնում, մարդ եղեք, մարդ, այդ մարդը չեք կարում ըլնեք, չարկապատկաններ։ Մյուս հարցը, հա, տեսեք, ես էս արվեստագետի դերասանի խոսքը ավանացի վերջերս հարցազրույց հետ, Վարդան Պետրոսյանի մասին եմ խոսում, ես առանձին իհարկե իր մասին խոսելու եմ, իմ նախկին կամ բան, չգիտեմ, ինչ ընկերոջ բարեկամի մասին Վարդան Պետրոսյանը, շատ ասելիք ունեմ իրեն, այդպես առանձին կասեմ, եւ հաշտեցում ինձ համար էլ, հա, այդ անընկալելի, անհասկանալի է, որովհետեւ երբ որ դու խոսում ես, հա, շատ կոնկրետ դավաճան, թրքահպատակ, ասպանության դուռ բացած մարդու մասին, ես չգիտեմ, ես ճիշտ եմ ընկալում, որ ողբերգության, որ մենք ողբերգության մեջ ենք եւ ողբերգությունա, որ հոշոտել են, հա, մեր ազգին 10,000, չգիտեմ, 20,000 հայրենիքը չկա, այդ գիտակցումը չունեն, դրա բացակայությունն է, որ այսպիսի բաներ են ասում։ Գիտեք, Վարդանը մեր տաղանդավոր ներկայացուցիչներից մեկն է, որի արվեստը հարգում եմ, բայց շատ կուզեի, որ մի բան ասեր մեր սիրելի Վարդանը, այսինքն ինքը միասնականությունը տեսնում է ինչի մեջ, նրանց, ովքեր բերում են եւ դասագրքերը լցնում են խեղված արժեքներով, սերունդը կործանելու արժեքներով, նրանց այդ որտեղ են միասնական դառնում, համերաշխություն գտնում, ասում ենք լավ, կեսը կդնենք խեղված արժեքներ, կեսն էլ առողջ արժեքներ, ինչպես ենք դա պատկերացնում, նրանց, որ ասում են, այս լեռան վրա ձյուն է տարին, բոլոր ինչ են անում, կամ այս լճի կեսը, լճի, այո, այո, եւ ուրիշ մի բան, արդեն առաջ ձյուն նստելու էլ գիտենք, որ տալիս է, եւ այս ամեն ինչի մեջ ուզում եմ դա հասկանալ, եւ ի վերջո մենք պիտի կարողանանք տարբերել պետականամետ ուժերին, հակապետական ուժերից, պետական մտածողություն ունեցողներին, հակապետական մտածողությամբ այսօրվա
տիրողներին, չգիտեմ, կործանողներին, իշխող բառը չի լինում ասել, կործանողներին այսօրվա։ Եվ կուզեի, որ և Վարդանը, և մյուսները, ովքեր համերաշխության կոչ պիտի անեն, մտածեն, այդ կոչը ինչի շուրջ է լինում, այս արյունը խմող վամպիրների հետ, այս քաջերի արյունը խմող վամպիրների հետ, որոնք ընդհանրապես մոռացել են մեր հաղթական էջերը և անընդհատ փորձում են նվաստացուցիչ վիճակի հասցնել հայ մարդուն և ասել, այս ողորմելին ես դու, այ հիմա հանգստացիր, որ ոչ պետություն ունես զոր, ոչ բանակ ունես, ոչ դիվանագիտություն, ոչ էլ մշակույթ ունես, այդ մշակույթը իրենք հենց սկզբից տարան և մետրոյի մերձակայքում թավալվեցին փոշիների մեջ, ասացին հուզանք և զանք, և են վարչապետը լացես, դե ես մեր չարենցն է, մեղք եք դուք արա, շատ մեղք եք, իսկապես, չարենցը աղջկա հետույք էլ կրակեց, ինչ անենք ատրճանակներով ելնենք, կրակենք ասենք մեր չարենցն է, երբ եք դուք կանգնելու միայն ձեր ինքնությունը գտնելու առաջ, երբ եք մոտենալու ինքները ձեր չեղած ազուսում, անհավատներ, ձեր էությանը երբ եք մոտենալու, և դարապես, իսկապես այսքան սուտ խլանքներ էիք, որ ընկաք իմ հայրենիքի ջանին և կործանեցիք, դե գոնե մի փշուրջ կա ձեր մեջ են Աստծո լույսից, մերակ չարկապատկանությունն է, ինչ ասեմ, չեմ կարող ընկալեմ, որ մարդուն կարելի սահմանների մեջ չի, այսքան զոհեր անես և տոնես և ասես կեցենս զոհերը, և դրանք եթե որևէ լուրջ մտածող դնի և ամեն ինչ հասկանա, խելագարվելու մոտ է, մարդը իսկապես կխելագարվի, և մենք թողում ենք, հանդուրժում ենք այս բոլորին, և ասում ենք լավ, քաղաքական գնահատականներ կամ չգիտեմ ինչ, հաշտեցման բանը ասում, կոչ ասում, և ուր են Վարդան Պետրոսյանը, հա, ես այո, հաշտեցում, հաշտեցում, հիմա ես էլ ասեմ, երբ որ… Հաշտեցում եմ ասել, ուր է ներողություն եմ խնդրով, որ դեկո խոսքի կողքը խոսելը չգիտեմ ինչ է, ինչքան պիտի բաներ, բայց ուղակել, այսպես պորտկում կամ էչս, բա ուր էիք, երբ որ հոշոտում էին ձեր նախագահներին, ուր էիք, որ հոշոտում էին ձեր հերոսներին, ուր էիք, որ հոշոտում էին ձեր եկեղեցին, ուր էիք, որ հոշոտում էին ձեր Արցախի նախագահին, ուր էիք, հոշոտում էր, չէ, երկու տարի ինքը եկել էր, իր կեղտաբերանը բացել էր այս տականքը, հոշոտում էր, թե այդքան դեբիլ դեգեներատ էիք, չէիք հասկանում, էս ուր ա տանում, հա, չէիք հասկանում, որ այդ բանակի մայկատ ռուսիկ չգիտեմ ինչով, բանակ կտա հոշոտում, չգիտեմ ինչ, չէիք հասկանում, բա դու ինչով ես տարբերվում են, չգիտեմ, վերջին բան հա, ախ հավակող հա, ինչով ես տարբեր, եթե դու այդքան բան չէիր հասկանում, դու լավ մեջ բերում արեցիք, չէ, պարոն Հայրիկյանի, բա այնտեղ, որ պարտվես, այստեղ հոշոտում են, չէ, բա ուր էր քո սթափությունը, բա ուր էր քո գիտակցում, բա ուր էր քո քաղաքացի լինելը, մենք այս ամբողջ ընթացքում վերածվել ենք փորձադաշտի և այդ փորձաշրջանը սենց արագորեն սրանք փորձեցին անել և փորձեցին անընդհատ բացատրել, թե ինչու էր այսքան կորուստները, ինչու էր այս ամեն ինչը, և ես հիմա, որ համերաշխության կոչեր լինեն, ես էլ եմ այդ համերաշխությանը մղվում, բայց երբ որ կլինի արդար դատավճիռը, երբ որ կգնդակահարվեն ռազմական օրենքով, պատերազմի օրենքով, դավաճանները կգնդակահարվեն, և դա եռաբլուրում պիտի իրակ այս ժողովուրդը ոտքի կկանգնի, և էկող բոլոր գործիչները կհասկանան, որ իրենց կամայականությամբ չեն կարող ազգի և պետության ճակատագիրը տնօրինել, որ չեն կարող իրենց փալասախումբը կշտացնելու համար, լափանմանների մեջ գլուխները խոտելու համար, և իրենց չգիրեն պարգևավճարներով զարդարվելու համար, գալ և մի ամբողջ ազգ ու ժողովուրդ կոտորել, այդպես չի լինում, սա միայն լինում է այնտեղ, որտեղ խեղված հասարակություն է լինում, մենք պիտի կարողանանք օգնել, դուրս բերելու, և եթե չի ստացվում ընդհանրականությունը կայացնել, ուրեմն բոլոր նրանց, ովքեր ազնված զարմ հայեր են, ես դա շեշտում եմ, որովհետև Դվարնյաշկեքի հետ գործ չունեմ, Դվարնյաշկեք բոլոր տեղերն էլ կան, և նրանց համար չի է կարգնում, ոչ ազ, ոչ հայրենիք, և ես մեր տեսնում եմ այդ Դվարնյաշկեքին և իշխանական ոլորտներում և տարբեր տեղեր, որոնք պատրաստ են այո ամեն ինչ կորցնելով, իրենց ողորմելի գոյությունը քարշ տան մինչև անկումը և թաղվելու կտորել չունենան, որովհետև ոչ հայրենիք, ոչ հող չեն ունենալու, բայց ես իսկապես գիտեմ, որ լինելու է, մեր ազգը ունի մի իմաստություն, որ այն դանակը ոսկորին հասած վիճակում, թեպետ անցել է արդեն, դա էլ է անցել, բայց հիմա ես գիտեմ, ես այդ իմաստությանը հավատում եմ, պիտի գան, այո, պիտի գան նրանք, ովքեր պիտի, հիմա շատերը լսում եմ, ասում եմ, դուք մենակ խոսում եք, ես գիտեք, այո, ես հասկանում եմ, որ ճիշտ է այդ բանը, մենք խոսում ենք, մենք պիտի նաև գործողություններ անենք, մենք հիմա փորձում ենք ծնողներով հավաքվել, մենք հիմա փորձում ենք մշակել այն ինչը, որ օրենքի սահմաններում պիտի թույլ տա, մոտենանք իրական դատավճռին, մոտենանք այդ դավաճաններին
դեպի պատին մոտեցնել, ցույց տալ, որ չեք մարսելու, վամպիրներ, այս խմած արյունը չեք մարսելու, ցույց տանք, որ այս հայրենիքը, որ դարձրեցի կորուսյալ երկիր, դրա պատասխանն եք տալու։ Եվ ընդհանրապես, էլի եմ ասում, եկողները պիտի հասկանան, որ չի կարելի գալ և կամայականորեն այո որոշել ճակատագիրը մեր։ Մեր հիմա մեր կյանքը այո բաժանվեց միջև պատերազմը եւ պատերազմից հետո։ Դա այդպես է, որովհետեւ այո, այդ ամենի չի մեջ կորուստները այնքան շատ էին, որ թվում է թե մարդու միտքը ուժը պիտի բավարար չլիներ։ Բայց մենք կոնկրետ հիմա ինձ ուժ է տալիս իմ զավակի մղումը, եթե ինքը իր հայրենիքի համար իր կյանքն է նվիրել, ես իրավունք չունեմ գոնե չպայքարել այդ հայրենիքի համար, ես վերջնականապես կդավաճանեմ իմ որդուն, ես կդավաճանեմ Եռաբլուրի քաջերին, բայց այս դեպքում ես իհարկե հերոսների կողքն եմ, ես նրանց կողքն եմ, ես նրանց բանակից եմ, եւ այո, ես գալիս եմ ջնջելու բոլոր դավաճաններին, ես եւ իմ նմանները։ Ցեղասպանության դուռը բացված է, պատերազմը բերել է, պատերազմը շարունակում է, այսպես թի բանի մեջ ենք, հա, Շնամու բերանը ասած բաց, ասած չի գիտեմ օրերը վարկյանները, ասած պիտի բերանը փակի, այս կտորն էլ Հայաստանի, հա, հոշոտի խոշտանգի, չի գիտեմ ոնց սթափեցնել, որ այս ողբերգությունը այնքան խորքային է, եւ դուք ճիշտ եք ասում, խելագարվել կարելի է, որ ոնց կարելի է չգիտակցել, ոնց կարելի է դա չհասկանալ, հա, այս ու դա անվերջ է, ու դա շարունակվում է, միած սարսափեցնում է սեպտեմբերով, միած սարսափեցնում է օկտեմբերով, միած սարսափեցնում է նոյեմբերով, ինքը որ խոսում է, ես սարսափում եմ, Նիկոլ, ինքը որ մի տեղ է գնում, սարսափում են, ասում են գերիա գալի, սարսափում են, որտեղ ամեն ինչի հետևում շարունակական մահ ու սարսափ է, չի կանգնում դա, ոնց սթափեցնել, հա, ոնց հուշել։ Գիտեք, այս արագությունները, որ աշխարհում մենք տեսնում ենք ինչպես են կատարվում այդ արագընթաց գործընթացներում, մենք դոփում ենք տեղում, մենք մնացել ենք մեր դավաճանախմբի հետ, մենք մնացել ենք պարտության սիմվոլների հետ, եւ սրանցով փորձում ենք ինչ-որ բան փրկել, հույս կապել, իհարկե չի լինելու։ Մենք հիմա մենք տեսնում ենք ժամ առ ժամ աշխարհում երևույթներ են փոխվում, եւ որևէ արձագանք չկա, այստեղ չկա այդ adekvat վիճակ, այսինքն մենք հասկանում ենք, որ եւ դիվանագիտական կորպուսն է պարտված, եւ մտքի այդ տիտանները չեն, որոնք կարողանան արագորեն վերլուծություններ անել, սրանք շարունակելու են իրաց մորթը բրկել, սրանք շարունակելու են կեղծ սուտ արժեքներ մեզ տրամադրել, եւ այս ամեն ինչով հանդերձ անընդհատ բացատրել այդ պարտությունները, որևէ մեկը չեք լսել, հաղթությունը բացատրեն, թող չբացատրեն, թող այդ հաղթանակը բերեն, թող կարողանան, բայց չեն կարող բերել, որովհետեւ սրանք էլի եմ ասում պարտության սիմվոլներ են, եւ ընդհանրապես մակերեսայնորեն մակերեսի վրա մոտենալ այսօրվա քաղաքական գործընթացներին, սա ուղղակի ծիծաղել է, որտեղ այնքան խորքային է աշխարհում ամեն ինչ կատարվում, եւ այնքան տևական ժամանակային հատվածի ընդգրկունություն է, որ սրանք անգամ չեն կարող դա պատկերացնել, այս ինչու էսպես, այս ինչի հանկարծ մեր բարեկամը հայտնվեց մեր ճշնամու կողքին, այս ինչը, այս որտեղ մենք սայթակեցինք, մենք բոլորին համարում ենք դավաճանո ճշնամի, բացի մեզանից, բացի մեր այս քշմար գոյանքներից, որոնք ամեն ինչ այնպես ձախողեցին, որ բարեկամիներ վերածացին ճշնամու, չգիտեմ, ճշնամուներ կրկնակի ճշնամու, ամեն ինչը այդպես դասավորվեց, բայց ես հիշում եմ, որ այս նույն Ալիևը ախար մեր ղեկավարների անունները տալից մի քիչ վախեցած էր, մի քիչ զգուշ էր տալիս, մի քիչ խեղճացած էր, եւ հանդիպումներին, որ գնում էր, փորձում էր մի հատ արհեստական ժպիտ խաղացնել, դեմքին իբր այնքան էլ վախեցած չի, եւ ինչպես տեղերը փոխվեցին, ինչպես հանկարծ թքեց նրա վրա, ով ներկայացնում է մեր ժողովուրդը, ինչպես կարող է, ինչ չի ներկայացնում մյուսին, եւ որևէ արժանապատիվ այո չի կարող ներկայացնել, նա ով վրա այն թշնամին, որին, չգիտեմ, ինչ խեղճ վիճակում էին պահում մեր եւ բանակը եւ քաղաքական միտքը, այսօր արդեն հողորտանքների է անցել եւ ժանր է որտեգրում, եւ իր տիկինը ասում է, գիտես, հերիք է ծաղրեց նրան, խղճում է, հասկանում եք, թշնամի երկրի ղեկավարի կինը խղճում է քո երկիրը ներկայացնող, ուրեմն ղեկավարին այդ աթոռը սխապեությամբ ստով զավթացին։ Ես հիմա հասկանում եմ, որ ինքը արդեն իր գլխի տերը չի, ես հիմա հասկանում եմ, որ ինքը այնքան է շաղվել, բայց ինքը հենց սկզբից պետք է հասկանար, որ ստի կայսրությունը երկար կյանք չի ունենում, եւ այս ժողովուրդը մեր ասում էր, չէ, ստի եւ բոզի օրը 40 օր է, տևեց մի քիչ երկար, 40-ը պայմանական է, տևեց մի քիչ երկար, խաբեությունը երկար, բայց միևնույնն է, բացահայտվեց, չէ, եւ այդ անբարոյականությունը բացահայտվեց, եւ բացահայտվեց այդ սուտը,
այդ բողորմելի կերպարը, որը փորձում էին ինչ որ հերոսականությամբ ներկայացնել, որ տեսեք եկել է, բերել է գաղափարներ, մտքեր, սուտ, մեկը մյուսի վրա սուտ, եւ այդ սուտը դասդասելով փորձում էին երկիր կառուցել, փորձում էին բանակ ու բան ունենալ, Կլուբնիկով ուզում էին ուզել բանակ ունենալ, եւ ասում եմ մարդիկ չեն թաքցրել իրենց ողորմելի միտքը հայտնել են միշտ. Եվ հենա իշեք հիմա կորոնավիրուսի հետ կապված, ես ափսոսում եմ, որ այստեղում էլ կորուստներ ենք ունենում, մարդկանց մոտ անհավատությունը ինչից եկավ, այս նույններն է, ինչ է, որ ծաղրում է, ինչ կորոնավիրուս են, անհավատը ինչ է, որ ասում է, ես աստուն չեմ հավատում, այդ առողջապահության նախարարեր, չէր կարևորում, եւ հանկարծ մի օր հետո ուրիշ բան, երկու օր հետո, այսինքն սրանք այդ սուտ անընդհատ, եւ ինչպես հավատան սրանց։ Մի լուրջ մարդ պետք է կանգնի, խոսի, ասի, որ մարդիկ հասկանան, որ ես մեկը ինչ են ասում, ներարկումը արել եմ, ինչ եմ արել, որտեպ իմ բժիշկ ընկերների հետ եմ խորհրդակցել, մարդիկ ասացին, որ դրա մեջ լուրջ վնասներ չես ստանա, բայց օգուտ կա, դե եթե կա որոշակի օգուտ, ուրեմն ավելի լավ է դրա վրա չսևեռվենք այդ մտքի վրա, եւ գնանք բաժասիա, ինչ եմ ասում, որտեպ իսկապես ասացին, որ կորուստներ են ունենում, շատ ուզում եմ, որ քիչ կորուստներ լինեն, մանավանդ նրանք, ովքեր խոցելի խմբում են, այո, պատվաստվեք, եւ ինչ որ չափով պաշտպանված զգացեք ձեզ, սա այսպես իր հերթին, սա ինչ եմ ասում, որտեղ գիտեմ, որ շատերը նրանց չհավատալով նաև այդ պատվաստումն են փորձում անտեսել, ես մասնագետ չեմ, ես ասացի, այն ինչը ինձ խորհուրդ էին տվել, փորձեցի ձեզ հետ կիսվել, եւ ինչը ես ինքս արել եմ, սիրելի հայրենակիցներ, բայց ես շատ ուզում եմ, որ մենք այս ամեն ինչի մեջ սթափվենք, հասկանանք, որ ոչ մի բան արժեք չի ունենալու, եթե երկիր չունենանք, եթե պետություն, պետականություն չունենանք, որևէ բան արդեն անարժեք է, հասկանում եք, եւ այդ մշակույթն է վերանալու, եւ մեր ազգային, եւ լեզուն է ընթացքում կորելու, այս ամեն ինչը վերանալու է, այս ամեն ինչը պայմանավորված է պետություն, հայրենիք, պետականություն ունենալու հետ, եթե մենք այդ ամենը կորցնենք, անիմաստ է մեր գոյությունն էլ, շարունակությունն էլ, հասկանում եք, մենք մեր զավակներին ենք այսօր զրկում հայրենիք ունենալուց, մեր օսորվա լռությամբ, մեր օսորվա անտարբերությամբ, եւ նրանք, ովքեր մտածում են, որ իրենք, այո, եւ անկորուստ իրենք դուրս եկան այս 44 օրվա պատերազմից, եւ մեր զավակների կորուստը չեն համարում իրենցը, իսկ գիտեք իմ վաճականը ինչ էր գնում, որտեղ չէր կարողանում տեսնել այդ երեխաների կորուստը, եւ նրանք, ովքեր ողջ են մնացել, ես համարում եմ նաեւ իր հաղթանակը, որ կարողացա, իհարկե իմ զավակի մազն է իմ համար տանք, ես չեմ կարող կեղծել, որ վայ, ինչ լավ է, ինքը 10 հոգու փրկեց, իր կյանքը տվեց, ոչ, իմ համար էլ իր կյանքն էր մեծ արժեք, բայց ես իր կյանքը սպառված չեմ համարում, ես իր հաղթական ընթացքը շարունակելու եմ, եւ բոլոր դավաճանները էլի եմ ասում, պատասխան պիտի տան, որ լկեցին ես քաջերին, որ մենակ տողեցին, եւ այն ամբարտապան փսլնկոտները, որոնք հայտնվում են մեր ելույթների տակ եւ հայոյախոսությամբ են զբաղվում, արա ձեզ հետ կուղարկեմ ձեր մամաների մեջ, որտեղից դուրս եք եկել, ես կոպիտ խոսքից համար կներեք, բայց ես նաեւ որևէ կեր պիտի անդրադարձանայի, որովհետեւ ինձ անընդհատ ես չեմ կարտում իհարկե այդ փսլնկոտներին, բայց ինձ զգուշացնում էին, որ կան, գիտեք, որ անգամ այդպես կորուստ ունեցող ծնողներին են փորձում ծաղրել, եւ միայն իմ պարագայում, չէ, լսել եմ, որ տարբեր այդպես ծնողների, ովքեր իշխանահաճոյ խոսքեր չեն ասում եւ փորձում են ճշմարտությունը ներկայացնել, կան նման փսլնկոտներ, որոնք խուսափելով բանակից, որոնք դեռևս ծառայությունից, հետ չեմ ասում պատերազմից, խուսափելով զբաղված են, դրանց նաեւ ասում են, որ վճարվում են, նման ես հավատում եմ, գիտեք, այս իշխանությունները ամեն ինչ կանեն իրենց թշվառ գոյությունը երկարաձգելու համար, անցած մարդկանց են դատում հայահավաքի, հա, տղաներին, Արշակ Զաքարյան, Չոբանյան, Արագած Ախուրյան, ոնց են համարցակվել գնալ հայրենիք, ցանկացած մարդ, ով իր երկիրը պաշտպանում է, իրենց թշնամին է, ես այդ կներեք, ես մանախին էլ լսում եմ, ձեր հյուրն էլ լինում, եւ տեսնում եմ, որ մարդը արժանահավատ խոսքեր է ասում, հենց առաջնագծում իր եղած վիճակներից պատմում է, թե ինչպես են նահանջ հրամաններ տվել, ինչպես են համապատասխան վայրում գնդերը խուսափել լինելուց, որը նախատեսված է եղել, ինչպես է հաջորդը հասնվել, մյուսը, այսինքն մարդը իր ժողովրդի իսկական զինվորն է, իր երկրի, եւ սրտացավորեն անընդհատ փորձում է ասել, որ սիրելի հայրենակիցներ, դրանք հասնվել են, դրանք տարվել են, դրանք դավաճանության արդյունքում է թշնամուն տվել, եւ մինչեւ հիմա էլ հայտնում է մարդը, եւ ես իր խոսքը համարում եմ արժանահավատ, որտեղ նրա ուրեմն միակ ցանկությունն է, որ ճշմարտությունը տեղեկացնի իր այն
Այլ բան է, որ մեր արտիստները պատրաստ են այդ հերոսականությունը գնահատել, այլ բան է, որ մերոնք ուզում են ճշմարտությունն իմանալ, թե հաճելի է ստի մեջ խլվելալ ու վերանալ գնալ, ինչպես որ հիմա են որտեգրել։ Եվ նրանք էլ գիտեք իրենց ստի վրա զարմանում են, ասում են, այո, լավ, ոնց կարողացած սուտը այսքան լինել, այսքան գոյանալ, ոնց կարողացան մարդիկ մեզ ձեր ձայն տալ, ինչպես կարողացան գնալ եւ իրենց պարտությունը ընտրել եւ աշխարհին ասել, աշխարհ, մենք ընդունում ենք մեր չլինելը, ընդունում ենք մեր պարտությունը, մեր խոցվելը։ Եվ հետո աշխարհից տարբեր տեղերից իհարկե եղան ազդակներ, եղան ուրեմն հաղորդումներ, որ զարմացած էին մեր վրա, մեր ժողովրդի վրա, որ իր պարտության սիմվոլներին վերընտրեցին, եւ ընդհանրապես արդեն լուրջ չեն ընդունում եւ համարում են, որ հայ ժողովուրդը իր պատմական առաքելությունը ավարտել է այս մոլորակի վրա, եւ այս ստակոլոնները եկել են դեպի Տերյանը, ոնց էր ասում, արքայաբար դնել գերեզման, բայց սրանք արքայաբար չէ, սրանք քնձռոտավարի են իջեցնում գերեզման։ Տերյանը գոնե այն վաղ հնչեցնում էր, միթե ես պիտի երկեմ քեզ օրոր եւ արքայաբար դնեմ գերեզման։ Այս վիճակում եւ ավելի ուրեմն ողորմելի վիճակում հիմա հայտնվեցինք, այդ օրերից կարողացանք դուրս գալ։ Գիտեք ինչի դուրս եկան, որտեղ այո, հերոսապատումը եղավ, եղավ հերոսների ուժը, եղավ ոգեղեն ուժը, եղավ մշակույթի ուժը, իսկ հիմա կարող եք մի մշակույթի գործչի անուն տալ, որը եկել է եւ ազգապահպան գործառույթներով է զբաղված, որը եկել է եւ ասի, գիտեք, սիրելի ժողովուրդ, այս արժեքներով կարող եք, այսօր միտեղ ասացի, եթե կարդալուց եք, արում եք կարդալ, եթե մյուսն է, գնացեք կանգնեք Սասունցի Դավթի արձանին, դիմաց նայեք Դավիթին, նայեք Ձիուն, մի քիչ ուժ հավաքեք, էներգիա հավաքեք, այդ բաներն էլ կերակուրներով էլ ձեզ խեղճացնում են, ասան ձեզ այդ երշիկներով, չգիտեմ ինչերով, այդ կասկածելի մածունեղեն ու սնետաններով, որոնց համար են լուրջ բաներ կան, ուրեմն, որ դրանցով մարդուն ուրեմն մղում են օրգանիզմը պայքարի այդ ամեն թունավորի դեմ, եւ այլևս ձեզանից խլում են ոգեղեն պայքարի ուժը, դա էլ է նպաստում, ամեն ինչն էլ նպաստում է, հետ չեմ ասում ես հերուստա եթերով հեռարձակվող, երբեմն զուտ ինֆորմացիայի համար լինում է, որ միացնում եմ, տեսնեմ ինչ են ասում, այդ սերիալի մեջ ասում են, որ մեր երկիրը ցավ ունի, եկեք սենց բուժեն, այն մյուս ֆիլմը, հաղորդումը դա ասում է, թե ամեն ինչ լավ է եւ հեռանում են, ամեն ինչ լավ է եւ հեռանում են, չէ՞ գլխավոր դիրիժորը, չգիտեմ ինչի ծնունդ է, գնում են իրենց տուն բան անում, եւ ուրեմն հեռանում են, եւ դա այդ հեռհեռոցների գլխավոր պարուհին իր երջանիկ չի, այս մարդիկ կամ չեն երկիրը գնացել է, հայրենիքը չկա, ու այս մարդիկ բանի մեջ են, չգիտեմ ինչի մեջ են իրանց, թշվառ, այս պարագայում ինչքան է սենց նախշազարդած գունավորած թշվառ ողորմելի կենցաղի մեջ, բայց մենք ասում ենք մի հատ երիտասարդ առաջ գալու բան, չէ, այդպես չի, ես անթատ ասում, ինձ ասում են բան ես, անիմաց չգիտեմ, ինչ որ լավատես ես կամ հավատում ես, իհարկե հավատում եմ ու իհարկե վստահ եմ, այդ տենց բան մարդիկ չէ, մեկ էլ Նժդեհն առաջ եկավ, մեկ էլ Անդրանիկ առաջ եկավ, մեկ էլ Արամ Մանուկյան առաջ եկավ, Միասնիկյան առաջ եկավ, Բոլշևիկյան Հայաստանում տենց ազգային խանջանը առաջ եկավ, չէ՞, այս մարդիկ առաջ են, չէ՞, եկել, այդպիսի մարդիկ կան, հա, թեկուզ փոքր, չգիտեմ, 10,000 քառակուսի էր, 20,000 քառակուսի էր, բայց տերեր եկան, տերերը մեկ էլ առաջ եկան, էլ ու տերերը գալու են։ Գիտեք, նորից պիտի ասեմ, այդ անանձնական սիրո կրողները պիտի գան, որոնց համար այդ արժեքները կան։ Մենք հիմա գործ ունենք մորտապաշտների հետ, մորտապաշտները իրենք իրենց եսն են կարևորելու, իրենց շրջապատն են կարևորելու, բոլորը տեսնում են, որ այդ քրկակայլական խումբը առանձնացել է հայ ժողովրդից, իրենք իրենց պարգևավճարներով, իրենց զավթումներով, հիմա հայրենի տարածքներում ինչ ասես, զավթում են, վերցնում են, եւ այն թիմը, որը գալու է քաղաքական այն թիմը, իսկ գալու է անպայման դատ ու դատաստանը լինելու է, հենց իրենց կոչերը պիտի իրենց վերադարձնենք, կոպեկ-կոպեկ պիտի վերադարձվի այն ամբողջ թալանը, որը իբր օրինականորեն իրենք ձեռք բերեցին, եւ այն պահից, երբ իշխանության են եկել եւ ինչի են տիրացել, եւ այդ ամենը պիտի պետությանը վերադարձվի, եւ իրենց պիտի տանենք բանակ, պիտի տանենք մարտական գործողություններին, մարտական գործող, որովհետեւ վերադարձնեն այն ամենը, որը մեզից խլել են, հայ այդ ժամանակ այդ Վարդանի ասած հաշտությանը կգնա, եւ որ գնաք թրքակայլական խմբով, մարտնչեք եւ բերեք իմ կորուսված տարածքները։ Շնորհակալ եմ։ Խաչիկի խոսքից հետո միշտ բանա պետք, մեծ լռություն, մնացեք մեզ հետ, քիչ անց մենք նորից կլինենք ուղիղ եթերում, ինհյուրն է լինելու պրոդյուսեր
Արմեն Գրիգորյան, հիմա ավելի ճիշտ կարող ասել այսպես, հասարակական գործիչ։ Շնորհակալ եմ, ձեր տղրտոցը իր հասնելու է ճիշտ կետին։ Ես էլ եմ շնորհակալ։ Ձեր հնչյունների, տարի, խոսքի, արմատի։ Հույս ունեմ, որ մեր ժողովուրդը ճշմարտությունը կգտնի։ Հույս ունեմ, որ մեր անհավատներին մենք դուրս կշպրտենք և մեր աստվածային ուժը մեզ նեցուկ կկանգնի, որպեսզի կարողանանք պահպանել մեր հայրենիքը, մեր պետականությունը։ Հիշում եք, ես հաղորդում ունեի, վերջում ասում էի, ինչին եք հավատում, ես ձեզ եմ հավատում ու այդպես ու առաջա գալու, այն ինչի մասին, որ խոսում ենք, շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Շնորհակալություն, մնացեք մեզ հետ։